հսապացու սամուտներիցներ ցապարող մարդկային մտքեր յուրաքանչյուր աշխատանքային երեկոoverline-ը ձեզ եկ միացել եք երկրի թիվ 1 talk show-ին։ 18 տարեկանում նա դեմ գնաց ծնողներին ու ամուսնացավ։ Ամուսնությունը հեքիաթային չէր, իսկանին ուրիշ սպասումներ ուներ։ Ամուսնության առաջին իսկ օրը Սկեսուրի Մատուցած անակնկալը հանկարծակի իբերեց նորահարսին։ Ինչ պատմությունների մեջ ընկան էին։ Ո՞վ է նրա ամուսինը ու ինչ արæղծվացի կենտրոնում հայտնվեցին ընտանիքի անդամները՝ Կիմանակ Երկրիդիվ Մեքթոք շոուի տաղավարում, Ռադիկի արæղծածը, Կիսաբաց լուսամուտներից ներս։ Ճապրած մանկություն եւ ստիպված ամուսնություն՝ մեր առաջին յուրը Անի Սարգսյանն էր իմա ուրենք դրան։ Գալ եմ։ Ողջույն աննի։ Եվ այսպես՝ յուղ կանտնարած, որտեղ դուք ծնվել եք։ Եվ ապրել մինչև 10 տարեկան։ Եթե ինչ-որ մի բան սխալվում եմ, կարող եք ինձ ուղղել։ Եվ հետո ընտանիքդ է որոշում կայացնում, որ պեսի փոխեք մնակության վայրը Հարևան Մեղրաշատ յուղ տեղափոխվել։ Այո, մամաս։ Ինչու՞։ Դե դումես ծախեցին, տեղափոխվեցին յուղ meyvahovi-տ ապրելու։ Ահա։ Միանց աշխատավայրն ընտեղ էր։ Ինտերեին աշխատում, այնտեղ տուն արան, այնտեղ էլ ապրանք։ Դուք որպես անձնավորություն, եթե ընդդերության հնարավորություն ունենայիք, որտեղ կմնայիք։ Բատնարատում։ Ինչու, ինչով է այդքան շպիտ պարկեվող այդ տեղանքը գյուղը ձեզ համար։ Իմ հայրենիքն է, շատ եմ սիրել, մեծ դպրոց կա, շատ լավներ ընտեղ, մեծ տուն ունեն էինք, լավ էինք։ Ինչով է լավ, ինչու վաճառեցիք բնակարանը սոցիալական պայմաններից ելնելով։ Այո չունե որ էին ցախեցին կանգնեց մեր աշխատավայրի տեղը գյուղմեղվահովիթ եկան կենտեր միա տուն առանք այնտեղ մնացին ինչո՞վ էր ձեր ընտանիքը զբաղվում ծնողները մամաս կտորուի էր պապաս անասնապա տեղերին գյուղ ամուսնա տեղին աշխատե եսելեմ անց այդ աշխատանքի ուսումը շարունակում եիք չէ ինչու մամա սրտիցի վանդեր մամայս էին cooking քանի դասարան եք գնացել միջին չորրորդ ցանկություն չկար ուսանելու գոնե դար է... Կա, հնարավորություն Կան... չկար ինչպես էր օրինակ Ձեր օրը անցնում ինչ էիք անում ես ուզում եմ հասկանալ որ չկա հնարավորություն ոչ մի ժամը 1 դպրոցում լինելու ուսանելու գուցե մամաս... ված պատ պատրաստելու տնային աշխատանքները բայց դասի գնալու ունենալու միջնակարգ կրթություն ակնք չունենք ոնց եք տայք յենթադրում եմ ունեիք բայց ներկայանալիք չէր հա բայց արդյոք հ Acousti բացակայությունը արժե որտեզի, չէ, արժե որ դուk նշարի վրա եկ դնում որ հակոստի պատճառով դուk չես գնացել դասի, թեկուս թող վատը լիներ հակոստը, բայց դուk ուսումը որը կստանայեք ծաղրում էին։ Երեխեքը ծաղրում էին, ձեռեր էին արնում։ Էդ մեզ չէին շփվում։ Ենթադրեմ նույնիսկ դուk դուրս չէի գալիս հարեվանների երեխաների հետ չէիք շփվում։ Չէ, շփվում էին։ Հարեվանի երեխեքը շփվում էին, նրանք էին ծաղրում։ Չէ։ Փոքր ցյուղ է ենթադրում են որտեղ բոլորը իրար գիտեն։ Հա փոքր ցյուղ է, այնքան է շատ փոքր չէ, բայց Դուք միակ ընտանիքն եք, որը սոցիալապես ված պայմաններում է։ Դե էլի կային, շատ շատերը կային։ Ու բոլորին ծաղրում էին։ Հա, իսկի կային, որ ծաղրում էին, իած մեծաբանցունքին էին գնահատում։ Քո քույր եղբայրներից։ Կարիցն են դպրոցն ավարտել։ Քույրը, սղբերը, Իրեկը։ Այսքան ճիշտ կեսը։ Այ ճիշտ կեսը։ Հիմա եթե ընտրության հնարավորություն ունեիք, կշարունակեիք ուսումը։ Այո, մեծ հաճույքով։ Միյ գյուղից միյ յուս գյուղ տեղափոխվեցի սոցիալական պայմաններից ելնելով, հա։ Ավելի լավին ձգտելով ավելի լավ պայմաններ ունենալու համար։ Իրականում եղավ ինչ որ մի բան, փոփոխություն դեպի լավը։ Գրանցվեց ձեր ընտանիքում։ Դեղավ, papas նոր տուն առավ, այտեղ էինք աշխատում ձյուներ, հետո հավեր, բաներ առավ, արդեն սկսեցինք գտնել իար ու աշխատել ու ապրել։ Սկսեցինք ապրել ամենից կարծես ձեր պատմածով լավ է, բայց արդյունքում կուտակվեցին բարդկեր։ Դես էինք մամաս դիվան ձեր փող էինք վերցնում, որ դեղեր առնենք։ Հետո աղբորս երեխեն հիվանդացավ, ելի փող վերցացինք, որ բան անենք, հիվանդանոցներ բերենք։ Հետո շորեր առանք, երախեքին որ տան էին հիվանդանոց բերելու հետո այդտեղ papas պարտկեն որ ավելացավ այդ ու մոտ որ ինքը աշխատում էր այդ մարդ մոտ ինքը ունեցավ 200000 դրամ պարտ բրիգադին ավել ճիշտ թե կես papas քիտու մրտին ամեն օր գալիս է մի պրիչին գտնում էր մի կրիվ որոշում էր որ յանես գործելավ չեղավ այն գործելավ չղա բայց ամեն օր papas գումից դուրս չէր գալի դաժե հացել

Դուրս եկավ, եկավ Տաշի։ Անի, այս ամենի ինչի հետ մեկտեղ դուք արդեն հասունանում եք որպես աղջիկ, որպես կին, որը պիտի ամուսնության գնա, ման ավանդ որ 18 տարեկան եք։ Հա, megen։ Անտդ ուզողներ ունեիք, որքանով գիտեմ։ Ոնե։ Ինչու չէիք համաձայնում ինչի որևէ մեկի հետ հարաբերություն չէիս սկսում։ Ես չգիտեմ, ոնց որ ասենք ամեկ-մեկի միանուն եմ դրել, ինչ որ ճիշտն ասեմ։ Օրինակ ինչ անուններ եք դրել, այսքան ինչը ձեր դուր չի եկել։ Մեկը գալիս էր մեծ էր, մեկը գալիս էր <body> շատ <body> Որքան մեծ է տարիքը ձեզանի ծեղել առաջին Առաջին եղել է 8 տարի մեծ 8, ահա։ Երկրորդ երփակուն եղելա Քանի սանտիմ բույով։ Հա, շատ։ Քանի? Չգիտեմ, չեմ կը պատկիացնեմ։ Ահա։ Վերևեիք նայում։ Չէ, չեք պատկիացնի, եթել դրա բույի չեմ կարող պատկերացնել, այդ ինչ բույ ուներ։ Այդ երկուսն էին իրենց թերություններով կամ առավելություններով հանդերտ։ Հա, 1-1-ը Շայնազարտի էր։ Ահա։ Իդաքուրը մանեկող էր։ Դրա պատճառով չհամաձայնեցեք։ Չհամաձայնեցի։ Պենց չթփվեց։ Հետո եկան ռադիկենք մի քանի անգամ ինձ ուզնան։ Ո՞վ է ռադիկը։ Ախորժակավորներ Սաբիբելե։ Տեսել էր շարժ잡ետ, մի քանի անգամ եկան ուզնան։ Կապան չտվեց, Մասյուտին եկան ասեցի չեպտի ուզեմ։ Ինչու՞։ Եսին։ Նորմալ է։ Շատ Սինու տեսկով ոչ հասակներ բան, ոչ տարիկով էր մեծ, 4 տարի էր ընդամենը տարբերությունը, եւ ոչ էլ ամبارոական քույր ուներ։ Չէ, չունի։ Ամեն ինչ տեղին էր։ Հա, հենց մայիսի 9-որի ծննդիս օրը նշանը դրեցին, 6-ի օրը գնացին իրաստունը տենալու, արդեն ի վիճակի չէր տունի անց։ Բայց որիա հետ, որիա հարևանին եկել էին, լրիվ լավ էին բաներ կայացրել։ Վերջի է գանք տուն, պապան նշանը հետ տվեց, հետ տվեց, ցտի չէ, պետք է ուզեմ։ Ու հերթական անգամ ուզելով, ինչի հանգեց Անին, մենք իմանանք փոքրիկ դաթարից հետո, արръծվածային ինչ փախուստ, որը Անին կազմակերպեցինք դիր համար։ Մենք իմանանք Կիսաբաց լուսամուտների յետերում մի քանի ռոպեանց։ Հերու մի գնացեք։ Ստեղծման առաջին իսկ օրից Կիսաբաց լուսամուտներoverlineգորձական հիննադրամի կողքին կանգնեցին շատերը։ Մարտիկ ովքեր ցանկություն ունեին ոκնելու միուսներին, ոκնելով իրենք իրեց։ Մենք կարող ենք միասին ավելին շնորհակալություն, որ մեզ հետ կատարեք անվանական դրամական փոխանցումներ այն հասիրներին, որոնք տեսնում եք այս պահին ձեր էկրանի ներքևի հատվածում։ Եվ տաղավար վերադառնալով ես ուզում եմ այստեղ հղավիրել Անի Մայրիկին, Տիկին Սանամ Սարգսյանին դիմավորենք։ Բարի երեկո, Տիկին Սանամ։ Եվ այսպես ռադիկը իր տանեցիների հետ եկավ ուզելու եւ միայն տան պայմանները չհավանելու պատճառով նշանը հետ տվեց աղջիկը։ Այո։ Բայց աղջիկը ոնց որ հասկանում եմ, դե ինքը մենք հետ տվեցինք իրանացինք որ ամուսինը ասա որ աղջիկ ջան դե հարմար չի քես։ Ինչով հարմար չէր։ Տունն են չէր։ Ինչ չէ։ Տոտ, լավ տուն չունենային։ Ահա աշե քնելա տեղ չունեին։ Այսինքն նկատի ունեք տան կառուց կառույցը, որ պես այդտիսին vaťներ, թե կահ կարասի չունեին։ Ինչներ vať։ Դե ոչ, ինչ ռուսական փոքր տուն էր, բայց քնելա տեղ չունեին։ Ահա։ Ոչ մի բան չունեին, պաստոնների մեջ էին քնը։ Բերարկուները գծմեին իրանց վրա ու քնը։ Հետո ամուսինս գնաց եկավ գիշերով ինքը ձիով գնացել էր, եկավ ասավ անի։ Մատանին հետ պետք ա տամ ինքը թե հապապ հետ է տալու ղագի հորից վախմեր չէ ուզում արտահայտել ինքը որ իրան ուզի թե չէ ու մենք էլ համոզվանք որ ինքը չի ուզում տվեց մատանին հորը այդ օրը րադիգը ծաղիկով եկա որ իրան տեսներ ամուսինը շղայնացավ վերցրեց ծաղիկը մատանին տվեց իրան հետ ուղարկեց ասա մատանին ու ծաղիկը դեպի վերծրա գնա Ոս ժամին է։ Անի դուք ինչպես արձագանքեցիք պարոն Սարգսիսի ձեր հայրիկի նամանտեսակը Պահվածկին որոշմանը։ Դես Բանել Փաչը, որովհետև էլ չի կարնա։ ասմեի կարա գյուղացիկ մեկ ուրիշ կարծիկի գնան, դե գյուղտեղենք, դե կանանան կեն մի այլ կարծիկի գնային, որ ասենք դե դես ու աղջիկ չէր վախեցա մատանին հետ տվեց։ Ես այդ կարծիքով եմ փախել։ Դուք անընդհատ ասում եք մի հանգամանք, որ ընտանիքը վատ պայմաններում էր ապրում։ Մինչև դա դուք պնդում եք, որ դուք եք շատ վատ պայմաններում ապրում։ Այսինքն ցեզանի դուք վատ պայմաններ էր։ Այո, ես շատ վատ պայմաններում եմ եղել։ Ահա։ Ես երկու անգամ իսսուտ եմ տարել։ Ամուսինս մեր անասունը, ցանը լրին վաճառելա ու ինձ ուժելա։ Դրանից ցեդոյել տղիսը մամուսնացել, տղիս առաջ երախ են ծնվել հաշվանդա, այդ մեզ հիվանդանոցը սրսրስկել էին, երախ ու ոսկորը ծագել էին։ Երելեմ պլանի գլոխը տեղ վիրահատեցին երախուն։ Հիմա երախ ու ոդի ես վերի մասը քայկայվածած չկա ոսկորը, որ ասենք շիներովបានով երախուն հարմարցնեն։ Այսինքն այս դժվարությունների հետ մեկտեղ չէիք ուզում գու, գումարել parzapes եւս մեկ դժվարություն, որը հա չկա որ ընտանիք հարս ուղարկել։ Բա ես ծիվ եր, ես ցունեի, իրանցել չէի կարա։ Հետո գնացի աշխատանք եկա, այդ մեր հարևանն ասած թե ASCII-ը գուն երեք են, տուն չի եկել։ Ինձ ասին թե քրոջ տուննա, մի քուրի իմ մոտն ամուսնացած։ Իջա ժամը 3-ից կես էր, ASCII մարուս քուրը ծեր տուննա։ Ասա չեմ, մամ, դու ի խոբար չես որ քուրըս փախելա։ Ռադիկի հետ փախելա։ Ոնց էիք փախել, 아니։ Տաքսով, ոտով, տաքսով։ Տաքսով ՞ է ոտով հիմա։ Կեսը ոտով եր գնացեք, կեսը տաքսով։ Դե ո՞նց էլ ասես, մինչև որոշակի հատված պիտի տաքսի քարելես։ Արդեն որոշումը կայացրել եք, մինչ Ռադիկի գալը, թե եկավ նոր համոզեց փախակ։ Չէ, չենք որոշել։ Եկավ մեր Հարեվանի գոմը, ես կով եկտեմ։ Եկավ գոմ, բա անիսով խոսք է ճտվել, որ մտի ուզենք իար։ Տեվում են ասեցի լավ։ Բա պիտի փախնենք իար է, ծեցի եղավ։ Հելա։ Մենակեր ռադիկը։ Հա, մենակես։ Յանի հետ է գալի մեր Հարեվանի տուն, հետում տունը կով են եկտուն, յանի՝ դեր գա դեր, որ կոֆե խմենք։ Ոտես փախել են։ Ռոպեական է կայացրել որոշումը։ Հա, ռոպեական քաշրել են։ Չմտածեցիք, չխորթակեցիք օրինակ, դրա դեք լավ փախնում ենք, հետո ինչ են կանել ու փախնելը փախանք։ Բա հետո։ Հա, ու իրանստուն են դնել, ուրիշ ոչտեղ։ Ան մռած փախակ։ Հա։ Չեիք մտածում ինչ պիտի լինի, ծնողները, այն դժվարությունները, որոնք դուք ተասել եք, մայրիկը վա տարողջ։ Հենց քեզ դիշո զանգել է մամայս։ Իվերջո չմտածեցիք, որ նույն գոմի շորերով փախակ աշխատանքային։ Դե ինքը Իրանեն են ծես ցալիս, ծեսը ծեսը միջտղա է։ Բայց հետո արդեն անցա մի 4-5 ամիս արդեն հինն էլ հղիածել էր։ Անտեղ ցաղ Իրանց հարեւանները գալիս էին ուրա փախել էղ աղջիկը, հլարիք ու աղջկա վիճակն այ գնում էին ցիծած ճարտած ինքը հարපත් վիճակում շատ ոբաց Ես չեմ ելել իմ տունից, իհարկե, նի բանել Իրան եմ խփե, Իրան եմ ծեծել, ասել եմ չպետքա փախնել։ Որ փախել ես, հիմա պետք է ապրես այն ինչ որ պետքնա։ Բայց դու մի ասա, որ ինքը բավջե ազազակ գող, այն դաժե Իրան Խարեվանի հավերն է գողացը բերել գերել։ Ո՞նց տեղի ունեցավ շփումն արդեն ճանոթության ընտանիքի հետ, ուր դուք հարս գնացիկ։ Նորմալ։ Դե Եང་ գիդեին, յատու ոները գիդեին։ Ահա։ Կհիշեք օրը, փախծրեց, բերեց տուն։ Մայիսի 16-ին։ Գնացել ենք տուն, ቂսուր սայղի մենակ։ Տուչի ստացա։ Բարելան, падми, էդ էլ չի ընդունեց, սուր բաներ խոսում, էդ էլ չի ընդունել։ Անցավ արանքը 3 օր خابար նուղարկեց, թե ահի քու աղջկան, տար քու աղջիկը փչացածա, լավ չի։ Գնացի տենամոր բորտել են արդիվաներից, գցե մինչև տակը։ Ինչի՞։ Մի վարկյան արեք տեսնեք թե այդ 3-րդ օրերի ընթացքում այդ քելառ ընտանիքը ինչ էիք թողնում այդ քելառ ընտանիքում ձեր աղտիքան։ Դե գինա այդ մի վարկյան հասկանանք արդու քելառ ընտանիքը։ Բավականին իր ծնողներին տրոր է ցոտկի տակ տվեց ու հելավ։ Դե քիզանամ։ Ինչ եղավ։ Գնացիք այդ տունը 3-րդ օրերի ընթացքում։ Ինչ տեղի ունեցավ, որ ձեզ աստիճաններից գլխի վայր ներքև են ուղարկում։ Աշխատանք է ուզման է, կիսուրս համաժան չէր։ Չեր ուզում որ ես այն գնայ սննդա մտեր կարներ։ Ենի ասում է պիտի կաֆեն բերես, որ մենք կոֆե խմենք։ Ահա։ Իսկ ո՞նց ընդունեցք այս սուրը։ Ինչ տեղի ունեցավ, ճիգտեմ որպես հարս ընդունեց, նվեր տվա, ի՞նչ եղավ։ Տվեց նվեր։ Ճիշտ է, հարս ընդունեց, նվեր չտվեց։ Տալո տեկրոջас կնգա մատանին էին դեմատըս։ Ահա։ Գնացել են կի անցնուն, 6 ժամը մատիտս մատանին հանել են։ Իսկ ինչի՞ է մեղադրում որ դուք բարոյականության այդ խնդիրներ ունեք։ Ես ասացի չ Դե ինքը չի ըզում որ ես տները մակրեյ, դունեի մակնում գալիս մեր նստի հանգիստացի, հետո կմակրես։ Այ ամեն մի հարց երազում է, դու քե բողոքում ես։ Դե հնարավոր չէ, չէ՞ կեղտի մեջ նստել։ Հնարավոր չէ։ Հա, ընդհանրապես ոչ մեկ չէ մակրում։ Չէ, ոչ մեկ չի անում էլ հնարավոր չի կար։ Գնացել եմ հարց բալկոնը լիքը լվացքա աղե։ Ուզում եմ լվացքանից չէ թողում ասում են լավ չի։ Հələ մի արա, հələ սարդ ջրերը մի հնգի։ Այ առաջ գիշերը կնենենք շատ նորմալ։ Ճիշտ է։ Շատ ված վիճակում եմ եղել։ Քես գիշեր ա եղի, հելել եմ գնացել եմ Ջուրխմելու, եկել եմ տեսել եմ Սկեսուրս ինչ կար, չկար, դիտաս հանել դարել էր։ Սավանը նկատի ունեք։ Հա։ Ականջեր դրել ներերեցուն եմ հայտում իհարկել։ Հա, թե երբ պիտի ավարտվի գործողությունը, որ մտնի ապածույցները վերցնի ու գնա։ Հա։ Վերցրել է։ Տես ասենք, հա։ Ո՞վ էր ամոսին ու որ էր եղել, որ վերցրել էր սավանն տਾਕից։ Չգիտեմ, ես Ջուրխմելու եմ եղել, հենա Ջուրխմելու շատ ված է ինձ գում, հ Եկա տեսա ոչինչ չկար։ Սավան բասը հանել տարել էր։ Մի ճակատից փաչեց, եկավ դալոջը էլի տեգրոջը սկընգա մատանին քծես մատը, Սարավոցյան հೇಳավ, թե էսի դուր, տեգրոջը դկնգա մատանինա։ Ես էլ հանեցի սուսիկ-փուսիկ թվեցի, ոչինչ չկա, չէ, Յանասեի։ Ինչո՞շ շահունակություն ունեցավ այդ Սավանի պատմությունը, թե վերցրել տարել պահել էր ձերս քեսուրը։ Չէ, տարավ պահեց, էքսիորը Հարավոցյան կանչեց մեր հարևաններին։ Աբացուցելու իմ աղջիկությունը կանջեց մի հարեվաներին։ Մի սուրի ժողովուրդ էր կանջե։ Ահա։ Տենց դե հետո ապացուցեց 6 օրը մամասի հիվանդանոցներ։ Խաբար ղրեցի մամային ու մամասը չտարտուն։ Որ ինչաթե կարմի խոզը ուղարկեն, երախոմ վերցրել է հիվանդանոցից դուրսագրվել, գնացել է տուն կարմի խոզը են տարել։ Ճող նվերներով էլ ուղարկել էր։ Մամաս ճանապարհ էր գնում։ Իսկ հետո կարմիր խոզից հետո խոզը գույնը փոխեց։ Եվ դու դառար անբարոյական։ Չէ որ անբարոյական են քեզ համար։ Ատի ինձ համար է դիմեն տենց էր։ Դե դու մեր փորը է ծածվածվել է uğակի, հա։ uğակի ասվել է։ Նոր էին մտի աշխատանքի, ընդամենը 4-5 օրվա հարս եմ եղե, աշխատանքեմ անց է տունից հնարավորություն չունենին ապրելու ուտելու։ Գնացի արևտրի, իր գունը եկա տուն, սկսեցրում թե եթե գնաս հանգար ծարևտրենես, եթե արաղ չբերես ու մեն ամուսինը դե այդ առած այդ ապրանքը ساف դուրս է տալու։ Իվոնտ դուրս ատալու։ Ես ո՞նց յան արաղ ուզեմ խանութից, եթե հիմիկվա դուրս եчам դուքտունը, իսկի ཐամամի պաշկա մակարոն չունեք, որ ճաշատրուե պեքուտեք։ Բա ի՞նչ էสาว, եթե դու արաղը չբերես, ամուսինդ գկայ դեղացը կհանի ու կշըպրտի դուրս։ Դե ինքսի մեջ գցել բռնելով սա դի թող գա հանի շըպրդի ու չեմ վերելու։ Չբերեցի։ Կաֆենտե չի վերել, իրիկունը ու մեն գնացել են պատվալի ջուր եմ հանն, եկա տանդուրը բացելուս լսելուս որ ամուսնուս ասմա տեխնիկան կտան նախան ձեր հենա 1 2 օր 3 օրվա հարսախ ենքան նախան ձեր որինք 200 գրամ կաֆեն չբերեց վամին կոֆի խմենք կամիա տեխնոջը ձեր ղեկին կաֆեն ճարավ բայց որինչ ինչի համարան այ եթե ես գիշերը ժամի 5-ին չքնեմ ելնեմ մեշտամ որ կով կտեմ բերեմ Яս պահեմ, իհարկե, ովքե դի դավին են նային տամեջ։ Անի, մի ամիս է այս ամենը ձեր այդ հարաբերությունները տևում։ Սկեսրոջ տանից որոշում եք հեռանալ, գնում եք մորտուն այնել։ Գնացել ենք մամանից սկյուղ, papas տեղ ավորել է մի հատը, այդ ու մոտը աշխատեցինք մի հատ տամեջ։ Ահա։ Տեղաշորը տվելա մամաս, ամանը տվելա մամաս։ Դաже սկեսուրս մի հատ մայրկե մեր առել, etela hakitsas han e vertsre։ Այսինքն հանգիստ չէր ձեր բաժանումը։ Չէ, հանդիստ է, շատ հանդիստ է, ինքը մայիկը դուր, հա։ Իմ առած նվերը դուր։ Ուհ։ Ես էլ հանել եմ։ Ինքը ոչ նախընտրում էր իմ հետ ապրել։ Ոճը ինքը նախընտրում էր, որ ղար ես հետ։ Ինքը նախընտրում էր Ա... պատճառը ո՞րն էր։ Ինչի վերկացակ մեկ ամիս անց գնացիկ մայրա կանգյուղ։ Ո՞նցի գնացիկ հայերի քին։ Մենք աշխատում էինք Էդմարտի Յագորցը փակեց։ Ահա։ Ինքը պատճառը զուտ դա էր, ոչ թե պայմանները տան։ Չէ, փակել։ Ամուսինը խմել էր, գնացել էր դաշտ։ Ամուսինը խմել էր, խփել էր այդ անձնա որ մարտու ֆերման էր։ Խփել էր այդ անասունի անաս, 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 ողնաշարը, իրարից անջատ, այնքան խմածալ է հարբած։ Որ չես ճողել, իրարից ի՞նչ ան։ Խփել էր, վերել էր։ Ես էլ հելա ինձ կանչեցին, ես էլ հելա գնացի։ Այդ Սուրիկն ասավ թե այդ քուրիկ ջանը ասավ՝ դու աշխատում, ես աշխատանքից էլ գաղապար ունես։ Եթե անասունը Խիպի ոmen իրարից անջատի, այդ անասունը կարա հելնի կայնի, ես էլ ասի չէ, ասավ դե հիմա գնում ենք վաճառողին վերում եմ մորտում եմ նայում ես, ես կայնած եմ եղե, այդ մարտը մորտելա, տեսելենք որ երկու հետի երկու մասը բաժանված է իր ոսկորից։ Բայց էլի ես որբես հանուն իմ երախոհը, հատը ասեցի, եթե անասունին խփեն անասունը չի կարա հելնի կայնի, բան վերջը այդ ձևով Ասի ձեր աշխատելը ասա չի ելնը։ Ես վերցրել եմ արել եմ իմյուղ տեղավորել եմ աշխատում։ Մի ամիս, մի ամիս ու քես նորմալ աշխատելա ու փախելա։ Ոուր փախավ, ինքնի փախավ ռադիկը։ Ինչտեղի ունեցավ արդեն բնակավայրը փոխելուց հետո մենք իմանանք փոքրիկ դաթարից հետո։ Ծա կիսաբաց լուսամուտներն է հերումի գնացեք։ դուգդիտում եմ քիսաբաց լուսամուտները ռադիկալացվածը երկրի գլխավոր թոք շոուի թաղավարում եթե մեզ նորեկ միացել ապա ցանոթացեք այսօրվա թեմային 18 տարեկանում նա դեմ գնաց ծնողներին ու ամուսնացավ ամուսնությունը հեքիաթային չէր իսկանին ուրիշ սպասումներ ուներ ամուսնության առաջին իսկ օրը սկեսուրի մատուցած անակնկալը հանկարծակի իբերեց նորահարսին հա Ինչ պատմությունների մեջ ընկանանին Ո՞վ է նրա ամուսինը ու ինչ արեղծվացի կենտրոնում հայտնվեցին ընտանիքի անդամները կիմանակ երկրիդիվ մեքտոք շոուի տաղավարում ռադիկի արեղծվածը կիսաբաց լուսամուտներից ներս Վերադարձը անխուսափելի <-rec> է մի հարցով պայմանավորված Երբ սկսեցիք դուք էլ զգալ որ ռադիկ այնուամենայնիվ այն տղամարդ այն չէ որի մասին երազում եիք 2014 թ-ին Երբ որ 4 երեխա ունեիք դուք արդեն Տղեն ծնվելուց հետո արդեն ինքը շատ ված վիճակ ա ըղել Ցեզ վատ ասելա որն է դուք ասում եք որ ռադիկ գողություներ անում ռադիկ իրեն շատ ված է պահում Այո իր հերանցտուն գողություն արելա ըտեղի դրանից հետո որ բերեց ինք մեջտուն ասինք տղա էլի մի գուցե Ինչ էր գողանում բայց Հերախոս։ Հեզանիֆ։ Հերախոս։ Հերախոսներ, դաժե գնաց իր ծնողի հերախոսը գողացավ, ինքն ճիշտ Ամոստինես դուրս գցեց իրան։ Ասաւ, եթե մի տղամարդը գնացել է Հեզանիֆա գողանը։ Հաց չես գողացել, ես որմա դերությամ քունյոր իր անտանի կուտի։ Ասաւ, գնա՛й մեկի տնից մի մի հատ հաց գողան այր պերե՛й, տար քո երախեն թողուդեր։ Ոճտ էսուր մ일리ցեն գահ հասնի իմ դուրը, ռադիգի մանգա։ Ասի պես էստեղա։ Ինչա արել հեզանիֆը գողացել։ Դուք գիտեիք այդ մասին։ Ոչ, մենք չգիտենք։ Հեզանիֆը վերելել է մեր տան հետևը պահել։ Հետո ոչ։ Անի դուք գիտեիք, որ ամուսինը ձեր նման փահված կունի։ Զգում եք, հասկանում եք, որ ինչ որ մի բան այնպես ինչպես փորձենք։ Իսկ էսուրն էլ չեր աշխատում։ 2003 թվականին։ Ահա։ Գնաց Կեսուրը Տերախոսը գողացավ։ Տարավ, Կեսուրը ծտվեց 1 ամիս փակել Հրաստան։ Դատել Կեսուրը։ Հա, իրա մերը, իրա մաման։ Այսինքն Կեսուրը պատժեց։ Հա, մի ամսով ծտվեց դատել Հրաստան։ Ահա։ Գնաց էտը նստավ հետ եလာվ։ Բա չի ընդունում էլի։ Քիսուրս տելա վանիсаվ արդեն փոխվել է ինքը կհասկանա նստելել է կորտեղից էդ պատմությանը տեղակերակ դուք արդեն դուրս գալուց ով է ձեզ ասել էս պատմությանը ես սուրս իրամիջից եմ հիմա ծե որ ինքը նստած ա եղել միջավ այդ դիտ ինքը փախած ա կորած ա ես ուրա գնում ինքա անում շատ ու շեշտուն դուք ձեր տանը չգիտեիք ձեր ամուսինը ուր է օրերից մի որ այդպես Հերթական սուրճի գավաթի շուրջ ծեր Սքեսուրը ասաց՝ «Դե Բալիկ ջան, ասեմ, որ նստած էր»։ Չէ, վերջում է եկա ասի, վերջում, որ արդեն հետարկվում էի թե ուր էրինչ։ Բա ეგ ասա թե նստած իրեն գիտ էս։ Բա, նա հերախոս էր գողացի, տարա նստցնել, ասեցի որ փոխ։ Այսինքն ես Սքեսուրն է նստացնել տվել։ Հա, այ իրա մեր։ Շատ նախամձելի քաղաքացիական ինքնագիտակցություն ու ուներ ձեր սկեսուրը, չգիտեմ, ի՞նչ է ունիտե ոչ։ Դուք ասում եք, որ չգիտեիք, որ ինքը այդպեսին, այսինքն դուք ուզում եք ասել, որ նա ոչ այդ ձեզ չի ծեծել։ Թե ծեծելա, բաց է։ Զորոյան արմենը ծեծելա, դա նորմալ էր, բայց որ ինչ-որ մեկից հավակողացել, դա աննորմալ էր։ Դե, բա։ Թե ես չեմ կարողանում ասել, դուք երբ անել եք։ Ինչ ծեծեր այդ ուրիշեր։ Գնալ դիմ հարևանի հավը գողանալ տանը էդ արտեն ուրիշա։ Լավ, դուզ ինչ ես ծեցում։ Լավ ես, ես չես, ինքդ ես անում։ Երեխեքին լավ ես հետևում։ Բոլորը հարփում են նոր են ծեցում, ձերը հարփում էլ չեր ծեցում։ Երբոր հարփած չեր այդ ժամանակ էր ծեցում։ Չէ, խմած Մոմեդ վաբշե իսկ վրա։ Ես հիմա հասկանում եմ ինչի էր սկեսուրը ժամանակին ասում անպայման օղինբեր։ Նեցած է դաժե իսկ Հիվանդանոց Պարգացի խապեսել եմ կարպից եմ ըngե։ Այսինքն այդ աստիճան ծծել էր։ Այդ աստիճան ծծել էր։ Դու քանի երեք անգամ։ Երեքն ասում եմ, այդ ինչով եք դուք ծծում, որ դու քարապից ընկածի տեսք ունեիք։ Հետո, բելի ժամանակ։ Էնքան երխանդում որ երեք են գեծ գնում էին սարսափերին մեզ համար, որն է, մենք հասկանում ենք, որ դուք մեզ չեք հասկանում։ Այսինքն, ամուսնացել ես, գնացել ես, փախել ես անգամ մոր դիրքորոշումն այդ պիսին, ուրեմն կդիմանաս, մի երկու հայհոյ անքել, մի 10 ծծել, բայց դուք չեք կարողանում հասկանալ, որ ծես չի դար սապելի բան լինել չի կարող։ Դա արդեն երեքակար մեջ է ասնեի։ Չէ, դուք պետք չէ հիմա այսպես անեք եւ արթարացնեք։ Դուք կարծում եք, թե ինչ որ մեկից գողությունը լինի հարբած, թե ոչ, ավելի նորմալ է, քան թե ավելի վատ վիճակում է, քան թե հղի կնոջը ծեծելը։ Կապ չունի որ դա դուք եք։ Եվ ձեր մայրն էլ է այդպես մտածում, եւ համոզված եմ հավանաբար ձեր ամբողջ ազգուտակն ու երկու-երեք յուղերը։ Հիմա ձեր բղավոցները նարը ինչ որ բան փոխեց այս պատմության մեջ ես ձեզ։ Ոչ։ Ներողություն եմ խնդրում, բայց իրականում ոչ։ Հա, պետք է գցես այս պատմության մեջ չփոխի, բայց հետոյի շատ-շատ այսպիսի խոնար համես եւ այլ աղ, աղջիկներ աղ, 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 են լինել որոնց իրենք Դուք հաշվում եք, որ հերոստացույցը արդեն ցավոկ սրտի ապացուցված մի բան է, որ հերոստացություն ցույց են տալիս ոչ թե մեր կյանքը, իրենց կյանքը։ Բոլորին ի՞նչ թվում է, որ սա բոլորի հետ կարող է պատահել, բացի իրենցից։ Մենք էլ ենք այդպես մտածում։ Փարք, Աստծո, այո, հա, կնստենք կկարեկցենք, կհասկանանք, բայց երբեք երբ չենք հասկանա, որ նույնը, երբ որ մեր ընտանիքում է կատարվում, դա ազդակ է նրա, որ կհասնի պատմությունը նրա, որ կլինի Ֆիլիպոսի արեղծվածը, Վազգենի արեղծվածը։ Եվ այսօր կդառնա ռադիկի արեղծվածը երկրի թիվ 1 թոքշոուի քննարկման թեման։ Ես դες չեմ մեղադրում, դուք չեք գիտակցում այն ամեն ինչ, թե ինչ տեղի է ունենում։ Ու նույնը, եթե կրկնվի ձեր՝ միューズ աղ չկա հետով, այսօր 15 տարեկան է։ Աստված իհարկե մի արաց, որը իևս դպրոց չի գնում եւ այդ դասերի փոխարեն կրկին կթվորությամբ է զբաղվում։ Ես չեմ զարմանա, իդեպ հենց նրան եմ ուզում տաղավար հրավիրել Զիաննային, ցար քսան դիմավորեց։ Ողջունե՞ն Տիաննա, դուք մի քիչ որերոր դասարան եք գնացել դպրոց։ Ինչի՞ չավարտեցիք։ Որ գյուղից եղա փոխեցինք 10-ի քաղաքում, այլ չկարողացա գնալ։ Ձեզ համար նորմալ է, երբ որ տղամարդը կարող է Ձեր կրծքը բացացնել։ Իհարկե, ոչ։ Դուք դրա մասին ասել եք Ձեր քրոջը, օրինակ։ Խոսել եք նրա հետ դրա մասին։ Հա, բազմից էս խոսել եմ, բայց Բայց ինչ եղավ։ Ինչ կարող եմ ես անել։ Հիմա դու հասկանում ես, որ քույրդ նման իրավիճակում է 14 երեխա եւ անհ Աստված մի արասա, եթե դուք նման իրավիճակում լինեիք, ինչ կանեիք։ Իհարկե, կա չէի մերժի ծնողիս խոսքը չի փախնի։ Ահա։ Երկրորդն եկ, էլ չէի ապրի տենց մարտու հետ, ով ինձ այդ ժամանակ խանդի, երախոհ վերցինեմ, գնամ այդ դաշտ ու առավել եւս երախոհով լինեմ ու ծեցի, բամ, հետով խփիկը խոսս ըննեմ դրանդեմը, վրովս անցնի ու գնա։ Պաստորեն, այս իրավիճակը որ ձեր քրոջ հետ եղել է, շատի անալի դաս է եղել ձեզ համար ու դուք ի՞նչ եք ի բան նորաձան։ Վիանալ է որ մենք համախոհ ենք, բայց մենք կարող ենք չվրթով լինել, որովհետեւ այս բոլոր օրինակներով գոնե արժանավայր սերունդ է աճում։ Ինչեմ կարող չհամաձայնել։ Լավ, ռադիկին անառադառնալով գալիս ենք մի կետի են քանգում, որ ռադիկն այսօր չկա ու ինչի պատճառով չկա։ Տեսանք մի 기շեր եկավ։ Եկավ ամուսինը ցելավ դուրս քշեց։ Նորից գնացել էր նույն բանով։ Երկու ժամ ցածավ 기շերը վայրեկնա միլի ծնեկելա իմ տունը։ راجիկնա մังկալի ամուսինը ասաց راجիկի չես մังկալի راجիկը ստեղ չի ես راجիկի նիմտունը որբեզ ինչ բերեմ պայեմ չեք գնամ իրա կնոջ տունը նայեք մեկ էլ այդ ճաբան եկավ ասեցին որ գնա աղջկա ջարդել սپانը քցելա տամ մեջ ունի 5 ամսական երեխա գնացի տենամ որ ինքը իբբշե անջատված իրարից ոչ մի զգացողություն չունի դուք այսօր դժբախտության երկու կողմերում եք կանգնած ձեր սկեսուրի հա եթե դա լինի ռադիկին որպես դժբախտություն ընդունել դուք որպես կին սկեսուրը որպես այր նույն հարաբերություններն են ված պահպանված դες մո դա մենք ավշի իարի չունենք չենք շփվում ինչու ինքը քիչ ցանկանում է հետ շփվի թորներին էլ չի ցանկանում շփվել չե ի վաբշե իմ երախին երկու ամիս երևան հիվանդանոց բարգածա աղել Իսկ միակը Երևանի չէ, Զանգեզի տանի, երախեթ ֆոնցա։ Պատճառը ո՞րն է։ Չգիտեմ, Մարտիկեվիչ են ցանկանում երեջը ֆոնց։ Եկեք լսենք թե պատճառը ո՞րն է։ Կիսաբաց Լուսյան ուտերը կարողացավ կապվել նաև ձեր Սկեսուրի հետ։ Տիկին Լուսյան Ծատուրյան պատասխանեց ինձ հարցերին։ Կամքը գողություն չի անում։ Ուիչեր գողություն սովորելա, իրաթի դասովորել։ Այդու ի՞նչ գիտես որ օրենքին կդանդես։ Դա համար օրենք կա, կբանջեմ եւ այդ նույն տվյալ մարտուն կբերեմ ըտե դու չես մտածում այդքան բանը։ Ինչ դավաճանության մասն է խոսքը եւ ինչ տարօրինակ հարց ես դես կեսուրը բարձրացրում։ Եթե չեք դավաճանել, ապա ինչի՞ չեք ուզում word-ն որը հետը այդ ընտանիքը նորմալաբոր ծեծված ապրեն, այսինքն թե չի դավաճանում, դե ծեծումա ի՞նչ անենք։ Շատtauնակա որ դուք վերջապես ամենապուճուր արտահայտության ժամանակ քիշեցի օրենքը, երբ ցաներ հանցագործությունների են ենթարկվում ձեր դուստն ու նրա երիերաները եւ դուք դրամատին ընդհանրապես չեիք իհիշում։ Ի՞նչ ունի իྨ աղջիկը տենց բա։ Ինչបានնա նրան ծեցում էին տարիներ շառունակ այդ թվում հղի վիճակը դա քրօրը պատժել անցագործություն է Անի ջան մի հատ ժամանակ պետք է օրենքին տայք նրան ոչ թե հիմա երբ որ ընտանալ արտահայտում են ես դուր եկել եմ որոշել են նրան ծեծցուն դիքին ցանամ ի՞նչն նշանակում նրան դուր է գալիս ծեցը Իրան ընտանիքին դուր է գալ, իր ամուսնուն դուր է գալիս որ իրանա մենք այլա փոխում ծեցի Բայց կարելի որ ձեր աշխтан դուր չգա։ Չէ, ո՞նց ես ես մենք նրան ու զեզելա դուր գալիս, հա, դուք այնպես եք դա պատում կարծես թե հիանալի միջադեպ է ընդերուն։ Դուք չի գալիս, ցավը տանեմ։ Ես դրան։ Դուք դուք պետք է համապատասխան տեղեր դիմեք։ Օրինակ ոստիկանություն, որը անիմաս դիմել են։ Եթե անի ցանկանար։ Հիմա ես դես ուզում եմ հարց տալ։ Դուք ո՞նց ստացվեց որ դուք շարունակաբար 4 բալիկ ունեցաք։ Այո, ես եսպես մտածում եմ, ինչ-որսին պետք է լինի տղամարդը, որ կինը ան Չէի սկապես անընդհատ ծեծվել, սոված, կիսատ կլոր, չգիտեմ, ինչ պայմաններում ապրել եւ ունենալ 4 բալիկ։ Ինչ էիք մտածում, ո՞նց եք պատկերացում այդ երեխաների կյանքը։ Երորդ երեխան ունենալ ժամանակ ժամ 3-ին ծեծում են, ինչwidehat պետք է ունենան քառորդը, բայց եթե իր տղան չեր ուզում ապրել Իմ կրոջը հետ ցուզում էր արդեն Եթե կինը ճուզենար երեխա ունենալ ոչ մի տղամարդ զորով չեր կարող այդ կնոջը հղիացնելինց ցեղում։ Ում է հետ արդեն մնացել։ Նարաորտես չէ որ երեխու կյանքը կխելեի։ Եթե արդեն իսկ մինչև իսկ մինչև իսկ մինչև։ Դե մինչև այդ ապրել է։ Միքիլլա, երեքոր դուք ասացիք որ երրորդ օրից Ձեր տան ծեծը, կռիվը, անպակասը երեք Եկեք սուրսեր ողավոր։ Ինքը եթե ինքը չլեր, մերտունը դեսբան չերելի։ Մենք այսօր նստած զարմանում ենք թե ինչու այդպես 4-ը երեք ան տարին 1 երեքա պլանային կարծես բանտ աղը ունեցավ, հա, երեք հատ ծննդաբերելը։ Եվ ինչու՞ դու հիմա փորձում եք դա դատապարտել, թե ինչու է նա ծննդաբերել եւ ինչպես է եղել։ Գենակցել են այն ժամանակ, երբ ցանկացել է Ամուսինը։ Եվ եթե դուք հիմա փորձեք շղտել, որ այդպես չի, այդպես է։ Ծորտատերից, ավանդույթից, հանուն հարևանի, պետք է լրիկինը։ Հակառակ իր ցանկության, դեմքը դեպի պատ ուղած, աչքերը փակած, երբեմն այդ կենակցելը նման կներեք իհարկե 1000 ներողություն կոպիտ եւ կոշտ համեմատության համար շների կեն հացելու արեցին գնացին վսո ի՞ եղել տենք բան դա վեժեն անեն ենք ի՞նչ կապ ունիի վան ասենք գնա երեխային հանի հարեվանը կդատապարտի Ե դու գյուղ չես գնում նարե։ Չէ, ես ոչինչ ունեք բարեկամներ։ Տեսեք, ես սկզբունքորեն չէ որ ցեզ այդ համամիտ չեմ, բայց ուղղակի ուզում եմ հասկանալ։ Մենք տաղավարուն բոլորս ենք, չէ՞, համաձայն անկախ մարդկանց արկավիճակից մի միասնական դակտում հարաբերուց միևնույնն է բռնությունը, բռնությունը, բռնաբարությունը, բռնաբարությունը։ Նարե ջան, ախր դու էլ ես դախոցում ես, ես համաձայն եմ իհարկե դա շատ։ Դու մենք եթե մենք համաձայն չենանք ու ինչպես հրաչն շատ տիպոս լսել, եթե մենք այսօր չ Եթե մենք այս անհանդուրժելին ապրում են հանուն հարևանների կարծիքի, հարևանների կարծիքով, այս աղջիկ ասում է, ես նշանս չկարողացա հետ տամ։ Որ իմ հարևանները չասեմ, որ ես փչացաշեմ։ Ես պետք է կնոջս այդ անկողնուն պարկեմ։ Հաջորդ օրը ինչպես աուդիտորիայից չգիտեմ մեծահասակներից մեկը ասի, բայց ճիշտ է, կարկը տենց է։ Կարգը տենցի։ Իմ անկողնու սպիտակեղենը ոչ ոքիդ

Թե կեղտոտ առավել եւս իմ կնոջ հարցում։ Չէ, բայց ներողություն, բայց ինչի համանենք մենք դա ասում։ Որ գոնե որպես արդյունք մենք ասենք, չէ՞, դրա համար էլ ծույցա տալիս։ Հա, օքեյ, հաստատված կնքված հարս է, քույս է, ծեցված 4-ը երեխայով մորտ մորտանը։ Եվ ադ կան դվացք։ Լավ, մենք հիմա այս իրավիճակին գնահատական տալիս ենք, թե մենք գոնը մեր օրինակով, ինչպես դուք ասացիք։ Դե դուք դատապարտու՞մ եք։ Ով դատապարտում։ Բայց մենք նաեւ դատապարտում ենք, եթե դուք կապնում ցասին, Սերգեյ։ Ոնцоր, այ, ո՞նց որ Երևանում։ Հարգելի հարգելի Երևանի քաղաքացիներ, ներեւցուն, Սերգեյ, նարե, ես դեռ ձեզ բոլորիդ կվերադառնամ փոքրիկ դաթարից հետո։ Ա ինչու՞ գողի սիրտը այդպես էլ ցող չընկավ։ Մենք կփորձենք ճարձել Աթարիցը տոսա կիսաբաց լուսամուտներն է մենք վերադառնանք մի քանի ռոպեից։ Ռադիկի արեցվածը կիսաբաց լուսամուտներից ներս վերադառնալով՝ տղավար մենք ուզում ենք եւս մեկ թեմայի վրա ուշադրություն դարձնել։ Եվ այսպես, հիմա ես կարծում եմ շատ ավելի զարմանալի պիտի լինի բոլորիդ համար։ Ձեր ամուսինը հردեում է սեփական եղբոր տունը։ Այն զտամ մեջ ապրելու ցա եղելի մեր երխեն իրայ 4 երախու հետ ինքը վախենու մեր հորից զանգեց խապեց ասավ թե պապ ուզում եմ հույր գամ ամուսինս mm -hmm. ելան ասավ աղջիկ ջան գալիս ես արի թե պապ երգորով գամ մնամ իշ կլնի ամուսինս ելան ասավ թե գալիս ես արի баλαջան խո ես քեզ տնից դուրս չեմ գծի դու միս արդեն ինքը իրան ծեցելա ու վախենու մեր հորից որ ասեր Դեռ երկրորդ օրը առավոտը հելանք շուտ որ պետքա գնամ կովերին կտելու, եկած է այս ցակը երկու հատ բազառնի գնաց Մեղրահովիտը։ Ասավ, «Ո๋, քե, ես շատ եմ խինձի արտում, ես տեսա կնեմ երկու բազառնին, ի՞նչ գիտեմ»։ Արանք անցավ մի ժամassin ռադիգը տունը կպծրելա, դրիվ այրվելա։ Մենակ մնացելա քարերը։ Պաճառը ո՞րն է։ Խամելը քամելը խանդը դեպքից լավ ինչի է խանդում եղբորը քեզ խանդեց եղբորը խանդեց գերանին խանդեց խմիճկի խաղը էլ ինչիներ խանդում ինչի պատճառովը ինքը հիմա այսօրվա դրությամբ միլիցիայի հսկողության տակ է ուր է այսօրը դիքա մենք չգիտենք ինքը հսկողության տակ է բայց չկա այն հայտը ես երեք մերել եմ հա բայց ինքը միլիցիայի ուղղությամբ է ես երբեմն վերջին անգամ ռադիկին տեսել եմ վերջին անգամ ռադիկին տեսել եմ Մեք շապատ արի։ Ռադիկին ուղարկել են վերտուն ոստիկան Վալենտինը։ 1500 դրամ տվել էր, յանի ասել էր գնա քես։ Անը գնատել էր արաղնարը խմե ու եկե իմտուն։ Եկեք նայենք այս պատմության մեջ եղբորը, հա, Ռադիկի Արթուր Ինծատուրյան, ահա թե ինչ է, նա պատմում իթեբ շատ հետաքրքիր է, որ նա մөр հետ չի համաձայնում։ 2 նոցի էղ։ Ես հերախոսնա տարածել եմի շոբաժը, բայց մենք հերախոսը վերադարձրել։ Մինչեւ եթե իրավ չեմ ցինում եմ բանի հար, որ ինքը մի քիչ ծավից լավ չի գողություն ունի այտը։ Ու ինքը որի շիտել չտան, որ ասենք ուրիշի տան, չէ, ինքը էլ տարնա ծավելա մեզան չտու։ Իրատողներից։ Ու ես ինքը ինքը մնաց չտեսք կամարտ։ Տեսեք, եղբայրը մի բան է ասում, Մայրիկը հակառակը ասում է, որ ամեն ինչ նորմալ է, դուք եք մեղավոր։ Իդեպ իրենք՝ Մայրը եղբայրը նույն տան բնակիցներ են, նույն տանից երկու տարբեր մարդիկ, տարբեր կարծիքներ են ասում։ Ձեր հարաբերությունը տեխրո չէ՞ք ինչ կերպ է։ Նորմալ։ Հիմա դուք ինչ մանեկ գալիս ռադիկին, հիշում եք։ Չէ, չէ։ Ցանկություն ունե՞ք որ վերադառնաք։ Չէ, երբեք։ Ինչ եք ուզում բայց տղամարդուց։ Ինչու որ ինքել ուզեմ, գոնե ինքի արեխեքին ներ կանգնի։ Դել արդեն հնարավոր չի որ ես սդ կան աշխատեմ ու ես 4 երեքը պահեմ, եթե հնարավոր չի։ Նա դիքը երբևէ աշխատել է։ Ամիս 35, եթե ես իրատեغه գործը չանեի, դա էլ ցայի չաշխատեմ։ Երբ դուք նորեի կամուսնացել ինքը աշխատում էր։ Հա։ Ես նորեի մտեবান, նորեին կամուսնացած է, ես ո՞վ մտա գործից։ Ես ձեր սկեսուրի մտածելակերպն եմ ուզում հասկանալ։ Նա ձեր վրա էր թողել ֆինանսական ապահովություն։ Այսինքն դուք պետք է ողին սիգարետը դուք պետք է հաստնեիք Ձեր ամուսնուն։ Մենք էստեղ նստած լուրջ վերլուծություններ ենք փորձում անել։ Բայց այնքան անհեթեթ վիճակում եք, մենք էլ ձեզ այդ մի ասին։ Նախ ես ուզում եմ դատապարտել այս վիճակը։ Սերգեյ, եթե դուք ցույց տաք Գիտեք ինչո՞ւ բացի այն, ինչպես նրանք պետք է ինտիմ կյանք ունենան, որ կողմննա պիտի շրջված լինի եւ հայացքը ուր պիտի մղված լինի այդ բանին։ Գողյունի ուղեղի մի փոքրիկ դրամաբանություն։ Այսինքն, եթե ես ամուսնացել եմ հարբեցողի հետ, դեզելը վերաբերում այդ հարցը ձեր աղջկա մասին։ Հարբեցողի հետ, գողի հետ գողի եւ հարբեցողից քանի հատ շարունակություն նորմալ մարդը կարող է իրեն դูล տալ կարող է ասել այդա բայց ի՞նչ որքան էլ քննարկեք որքան էլ քննադատեք այդ երեխաները ծնվել են ու բացարձակ ողաвор չեն որ իրենց հայրը կարող է մեկ վարքան գող ավազակ լինել հայրըլի մայրն էլ ինչ որ միտեղ չգիտակցելով այդ ամենի ու որ չի կարելի նման երեխաների ապագայի պատասխանատվությունը տվյալ ողին ում վրայում սերին իմ ձեր 1 անգամ ինձ եք արсэн 3 անգամ գուցե թերևս իսկ շարունակությունը ինչպես պետք է լինի եւ նմանատիպ ընտանիքներ հենց այս բան այս վարքանին Քանի դեռ տաննիկա այսպես կարոց է։ Պետք է նայ դա, եթե դե ֆակտո ձες համար կապունի, որ երեխաները մորմոտ են, իմ համար բացարձակ դա նշանակություն չունի։ Մայwel չի կարող ապագա ստեղծել։ Այո, այս դերասինըm խոսում։ Պետության ուսերի վրա է։ Մեր հաղորդաշարը ձեր ղեկավարությամբ միանվակ օկնություներ կապահովի անշուշտ։ Հետո ինչ է լինելու։ Եվ իրենց երեխաներն են շարունակաբար անելու այն նույն սխալները։ Այսօր մենք դա չբարձրացանենք։ Չքննադատենք Սերգեյի ջան։ Չասեն որ դա լինել vat, դա լինել vat, դա չի կարելի։ Գիտեք դուք բոլորը, գիտեք ինչքան զույքեր են էստեղ լինում, կան միայնակ մայրեր նույն նմանատի պատկուցներով։ Մի թե աչիկո ամուսնությունից առաջ չի կարելի մեկ բա մտածել։ Քայլս, մտածեմ նոր քայլս անեմ։ Զերոկությամ ի դեպ տիկին Դու, դուք այս ստերեոտիպին նույն սխալները դուք եք արել։ Մի քիչ էսկով, մի քիչ ենկով, մի քիչ ավելի թերի, մի քիչ ավելի դրական։ Ինչ արեք, եթե դուք տեսնում եք ձեր երեխան ոթքի դակ չունեն սարկեն, ո՞նց կարելի է մայրը, ձեր բայրական բնազդով թողնեք այնտեղ ինչա, հարևան ինչ կասի, դա նորմալ է, դա նորմալ չի։ Բոլորը մտածում են միայն 15 տարեկան գիտ. գիտակցող միակ եակի մասին, Ալ, որը ի դեպ ապրել հիմա ս탑 է գիտակցում կան մենք Բոլորը մեզին 18-ում արդեն ստիպված։ Պետք է տանի նույնը։ Երբեք նա չի մեջբերի Կիսաբացի հաղորդումը, հաղորդաշարը, բայց նրա ինքնագիտակցության վրա անպայման այս վերլուծությունը ազդեցություն կբերի։ Շատ քիչ, բայց կբերի։ Եթե ո bár մենք ուսուսանում ենք նաև ես ճնորակալ են որ դուք օվկիանոսում բорձում եք մեկ կաթի լավելածել քողքին ի՞նչ անենք թողնենք օվկիանոսը այդպես գնա կորի ամայտանա ո՞վ բացարձակ ես միևնույն ժամանակ ուզում եմ դուք երկու դիտակետից նայեք մի հարցին եւ ի վերջո դուք պարտավոր չեք համաձայնելու իմ հետ ով այստեղ կանգնած է ընդամենը ձեր եւ հասարակության մի այլ շերտի որը ես դեպքում դուրական համայնքից է հա ապահովելու այդ կապը բայց միևնույն ժամանակ հնարավոր չէ քաղաքի բարքերը ամբողջովին քաղաքի բարքերը հարմարեցնել գյուղին ինչի՞ է այս ինչու՞ պահերին բարեբախտաբար Yes, Ես և չեմ կարծում, որ քաղաքը ունի նույն նմանատիպ խնդիրներ։ Մեր գյուղը քաղաքից շատ ճիշտ տարբերվում է։ Գիտակցությունը քաղաքի ոչ մի կապ չունի։ Վերադառնանք այն կարևոր հանգամանքին, որը մենք ոչ միշտ մոռանում ենք։ Հաշվի առնելով այն, որ մենք անթատ ասում ենք ավանդաբար, ավանդաբար սա չէ մեր ավանդույթը, սա չէ առնվազն Քրիստոնյայի ավանդույթը։ Մեր մոտ էլ է նորմալ առողջ բախում տեղի ունենում։ Երբ որ մենք ծեր կատարված գործողությունների համաձայն մենք մես թույլ ենք տալիս վերլուծել ու դες չի թվա թե մենք ամենախելացի մարտիկենք որոնք այստեղ դստացել։ Մենք ձեր նման թերի, կրկին որոշակի հարցերում մեղա, որ ինչպես եւ բոլորը մարտիկ ենք ժողովրդական մի առակ կա զու գողացողը ձիել է գողանում դա մարքային նույթuna եւ բնականաբար շատ դժվար է փոխել այդ անznավորությունը եւ երկրորդը իհարկե ես ավանդապաշտ ընտանիքում եմ մեծացել եւ կողմ եմ հայկական ավանդույթներին եւ կարծում եմ այո մեզանց յուրաքանչյուրի համար մենք կարծիք կlesել եւ այդ կարծիքը ընթունել вороշակիչափով այնպես ինչպես իհարկե մենք ենք հաս կանում, բայց ամտեսել այդ հասարակական կարծիքը ըստինք չի կարելի։ Իրավագիտակցությունը այնքան էլ բարձր չի քաղաքացիական այդ պատասխանատվությունը, ընտանեկան պատասխանատվությունը այնքան էլ բարձր չի իրենց մոտ, որ կարողանան իրենց իրավունքները այդքա պաշտպանել։ Բնականաբար յան կամոցությամբ ընתարկվել են հասարակական կարծիքի։ Այստեղ երկու կարևոր հանգամանքի վրա ես ցանկացա ուշադրությունը սևեռել՝ առաջինը այն, որ Սկիսուր Մայրիկը հայտել նեց որ այդ ավազակույտը գողությունն է տվյալ դեպքում սովորել է իր կնոջ ընտանիքից եւ մայրը հայտնեց մի Դեպքի մասին, որ գողացել է հեծանիվ եւ այդ հեծանիվը գտնվում է իրենց բնակարանի հետնամասում։ Շատ զարմանալի է, որ այդ գողունը հայտնվել է տեխնո ճարական տան հետնամասում, որովհետեւ սա կարևոր է, միշտ հանցագործը ցանկանում է իր հետքերը թաքցնել տվյալ դեպքում հանցագործության իրեն ապացույցը դա հանդիսացել է հեծանիվը։ Եվ շատ զարմանալի է, որ տիկինը երբ դեհի մասին ներ խոսքը գնում ասեց որ ես հանքարտ տեսա որ գնաց ու մտածեցինք որ կոնկրետ այդ յուղը գնում այդ ուղությամբ այսինքն միգուցե ուրիշ յուղեր գնում այսինքն դուք որոշակի տեղեկատվություն ունեիք նման հանցագործությունը լինելու վերաբերյալ եւ տեղյակ ವಹեցիք, որ նաև ձ, ձ, ձեր ֆեսան հետախուզման մեջ է ոստիկանությունում, աղջիկը ասեց, որ մեկ շաբաթ առաջ ես տեսել եմ իմ അമ്മուսն եկել է եւ տեսել է։ Այդ դեպքում եթե դուք գիտեիք, դուք հանցագործ ինեք թագծրել։ Եթե դուք գիտեիք, որ նա հետախուզման մեջ է գտնվում, այդ դեպքում ինչու՞ չեք հայտնել։ Եկրորդը դուք բազմաթիվ անգամ ձեր աղջկան դասել եք ծեցված բռնության ենթարկված, ընտանեկան բռնության տիպիկ մի օրինակ, ակնհայտ մի օրինակ եւ դուք ակնհայտ օրեն լրրել եք այդ մասին։ Եվ այսօր իհարկե վիրավորված մոր դերում հայտնվել եւ այդպես բարձրաձան ասել ու թակցնել այդ հանցագործությունները, ասել որ դուք ընդ ամենը զոհ եք, այդպես չի ես կարծում եմ, որ եթե մանրակրկիտ ես այսօր զուտ որպես իրավաբան եմ խոսում Yes, so... Uh... իրավապահ մարմիները դրանով կզբախվեն ես կարծում եմ որ այդ գողունները որ եղել է եւ վերվել թաքցվել է գողությունը դեր աղջիկը, աղջիկը ամբողջ իրադարձություներին տեղյակ է եղել իսկ մի գուցե նաեւ մասնակից ամուսնալուծության հետ կապված դուք որքան ես հասկացա նաեւ օրինական ամուսիներ չէ քակաթիական ամուսնության մեջ է գտնվել եւ բնականաբար ամուսնալուծության մասին խոսք լինել չի կարող միայն դուք կարող եք մել դատարան քաղաքացիական հայցով որը պիսի երեխաների համար ալիմետ պահանջեք միայն այն, այն դեպքում երբ իհարկե հայրը ճանաչել է հայրություն իսկ եթե չի ճանաչել հայրություն մինչ այդ արդեն պետք է հայրություն ճանաչման խնդիրներով զբաղվեք դրանից հետո նոր պահանջեք ալիմետ եթե դուք ֆինանսական առումով ունեք խնդիրներ ես կարող եմ ասել որ քաղաքացիական հայցի հոսով, քիսաբաց լուսամոտներ բարեգործական հաղորդաշարի ծրագրերի շրջանակներում լիվաման միջազգայինի աբանական գրասենյակը ձեզ կմատուցի փաստաբանական եւ իրավաբանական ծառայություններ հայցադիմում կներկայացնի դատարան ալիմենտի պահանջով եւ կարծում եմ դատարանը կբավարարի այդ հայցը։ Շնորհակալ եմ ձեզ։ Մեր այսօրվա հաղորդումը արժանավետ կհամարենք այն դեպքում, երբ դուք դասեր քաղեք։ Եթե դուք ժամանակը հետ տայեք, ի՞նչ կփոխեք ձեր կյանքում։ Կփոխեք արդյոք մի բան։ Բաղա 19-ում ամուսնանայի, բայց մեկ այլ ուրիշի հետ։ Ուրիշի։ Ահա լավ, հักտի արժանանայի։ Այսինքն ձեր դասերը թողինեն ձեր երեխաների հետ կապված։ Ցավոksրտի կյանքը սխալների ուղում տալիս է, բայց չի ցույլ տալիս ջնջելեն բոլոր եջերը, որոնք մենք արդեն ունեցել ենք։ Եվ այդ էջերը ձեր դեպքում չորս երեխաների տեսկով են, որոնցից յուրաքանչյուրին դուք պիտի տակային ամենը, ինչից առաջին հերթին դուք եք զրկված եղել՝ ուսում, མ་արական գորգուրանքը եւ այլն եւ այլն։ Այն ամենը, ինչի ինչը հանգեցրել է նաեւ ձեր այսօրվա կարկավիճակին։ Տաղավարուն գտնվող հյուրերի հետ չեմ կարող չհամաձայնել մի հարցում։ Եթե մենք այսօր փորձենք փոխել ինչ որ մի բան, 20 տարի հետո այո, մենք որևէ բան փոխված չենք տեսնելու։ Մենք նույն տակառիկի առաջ ենք կանգնելու այնэл դատար։ Ես ուսով եմ որ ձեր գիտակցությունը կգային մակարդակի, որ դուք կհասկանաք, որ ցույց է դուք միայնակ མ་ཡರեք, որը պիտի պայքարի սեփական երեխաներին ցանկացնելու համար։ Փաստը մնում է փաստ, որ երեխաները կան ու անկախ Առողջ ու երջանիկ եղեք։ Շնորհակալություն բոլորին ուշադրության համար։ Դուք դիտում եք Կիսաբաց փոսամուտքը։ Մենք սպասում ենք ձեր արձագանքին +374 60 50 33 17։ Ցտեսություն։